Երևանի ընդհանուր իրավասության դատարանում այսօր շարունակվել է դիզվառելիքի սուբսիդիայի խոշոր հափշտակության գործով ամբաստանյալներ Սերգ Սարգսյանի և մյուսների դատաքննությունը։ Դատարանն ավարտել է վկաների հարցաքննություն, անցել ապացույցների հետազոտմանը։ Սերգ Սարգսյանը, իհեստենք, մեղադրվում է մոտ 490 միլիոն դրամի հափշտակության մեջ։ Հակակոռուպցիոն դատարանում շարունակվել է Հայաստանի նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի նախկին պետ Արշակ Հակոբյանի գործով նիստը։ 4 տարի պաշտպանության նախարարությունում ծառայած, 7 տարի ոստիկանությունում բարձր պաշտոն զբաղեցրած Հակոբյանը մեղադրվում է 2 դրվագով՝ խոշոր չափի փողերի լվացման և հայտարարագրման ենթակա տվյալը թաքցնելու համար։ Հանրության առավել հայտնի Վովայի Արշակը Երևանի ստում իրեն մեղավոր չի ճանաչել։ Պաշտպանը միջնորդել է փոխել խափանման միջոցը, սակայն դատարանը ևս 3 ամսով երկարաձգել է կալանքը։ Դատական նիստը կայացել նաև բնապահպանության նախկին նախարար ներկայումս հետախուզման մեջ գտնվող Արամ Հարությունյանի գործով։ Գլխավոր դատախազությունը պահանջում է Հարությունյանից նրա հետ փոխկապակցված 2 անձանցից բռնագանձել Երևանում գտնվող 2 բնակարաններ, բնակելի տուն, հյուրանոցը, ռեստորանային համալիր, ավտոտնակ, Արագածոտնի և Գեղարքունիքի մարզում գտնվող 2 հողամասեր, որոնց ընդհանուր արժեքը 2 միլիարդ 500 միլիոն դրամ է։ Միջնորդել են բռնագանձել նաև մոտ 12 միլիարդ դրամ բանկում ներդրված 1.661.000 դոլար ավանդը։ Այսօր հայտնաբերված ադրբեջանցի զինծառայող Հուսեյն Ախունդովն ուղիղ եթերով ավելի վաղ հայտարարել է, թե ինքն է սպանել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի պահնորդին։ 3 օր Հայաստանի տարածքում հետախուզվող ադրբեջանցուն բռնել են Աճանան գյուղում տեղի երիտասարդները, հանձնել ոստիկաններին։ Ըստ երիտասարդների, ադրբեջանցու մոտից հայտնաբերվել է սպանված հայ 57-ամյա տղամարդու հեռախոսը։ Հիշեցնենք, 3 ժամը 18:30-ի սահմաններում Կապան խոշորացված համայնքի Շղաշիկ բանավանի տարածքում գտնվող Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի խողովակաշարի պահպանման պահակակետում հայտնաբերել էին պահնորդ աշխատող 57-ամյա հայրապետ Մելիք Սեթյանիդին։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն դիակի զնության մարմնի վրա հայտնաբերվել է հրազենային 6 վնասված, կայթվում գլխի և որովայնի հատվածում։ Ապրիլի 11-ին ժամը 10:30-ի սահմաններում ազանգ է ստացվել, որ շտաբօգնության խումբը կանչով մեկնել է Արարատյան փողոցում գործող ապավեն Մաքսատուն, որտեղ հայտնաբերել է տղամարդու դի։ Ոստիկաններն ու քնիչները պարզել են, որ մահացածը Թուրքիայի քաղաքացի 60-ամյա Հասան Թուրքերինն է։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զնությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերել։ Երևանում քաղաքացու ինքնասպանության փորձ է կանխվել, այսօր ժամը 10:16-ին տեղեկություն է ստացվել Գոգոլի փողոցի տներից մեկում քաղաքացին ցանկանում ինքնասպանություն գործել կախվելով պարանից, փրկարարներն ու հոգեբանը օգնություն են ցուցաբերել կանխել փորձը։ 3 ժամը 15:40-ին Վանաձոր բժշկական կենտրոն բուժօգնության է տեղափոխվել Լոռու մարզի Շաումյան գյուղի 18-ամյա բնակիչ։ Երիտասարդը հայտնել էր, թե վնասվածքները ստացել է դպրոցից տուն գնալիս, անհետ անձը թիկունքից հարվածել։ Իրավապահները պարզել են, որ վիճաբանության ժամանակ 18-ամյա երիտասարդին դանակահարել է 16-ամյա համագյուղացին, դանակարողը ներկայացել է բաժին։ Լոռու մարզի Սպիտակ քաղաքի գազալցակայաններից մեկում գայլը հարձակվել է 41-ամյա քաղաքացու վրա։ Միջադեպը տեղի ունեցել 3 ժամը 16:15-ի սահմաններում։ Տղամարդուն տեղափոխել են Սպիտակ քաղաքի բժշկական կենտրոն, քաղաքացին եղել է անգիտակից շոկային վիճակում, տեղում կատարվել է կատաղության դեմ պատվաստում, ապա նրան դուրս են բերել շոկային վիճակից։ Հետազոտման արդյունքում հաստատվել է, որ հարձակված կենդանին գայլը եղել, քանի որ մեջքի գոտկային շրջանում եղել է գայլի ատամի կծած վերք։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Նրան ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության մոտակա կամ քանաքեր Զեյթունի բաժին, զանգահարել 102 093 33 11 53 հեռախոսահամարներով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ապրիլի 9-ին ժամը 22:40-ին Արմենիա բժշկական կենտրոնից ոստիկանության մասշտոցի բաժին ստացվել է հաղորդում, որ կրծքավանդակի և ազդրի կտրած ծակած վերքեր ախտորոշմամբ բուժօգնության է դիմել Տավուշի մարզի Ազատամուտ գյուղի բնակիչ 28-ամյա մի երիտասարդ։ Մեկնել են օպերատիվ խումբը Երևանի վարչության ու մասշտոցի բաժնի ղեկավարներ։ Ըստ բժիշկների, դժաստ տղամարդն ի վիճակի չէր հաղորդում տալու։ Ոստիկանության մասշտոցի բաժնի և Երևանի վարչության քրեական հետախույզները համատեղ իրացնելով ստացած օպերատիվ տեղեկությունը պարզել են, որ 28-ամյա երիտասարդին վնասվածքներ պատճառողը 47-ամյա համագյուղացին է։ Նրան հայտնաբերելու հարցը, սակայն, նույն օրը լուծել չհաջողվեց։ Իսկ արդեն հաջորդ օրը ցերեկը մասշտոցի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում 47-ամյա տղամարդն
ինքնակամ ներկայացավ բաժին եւ խոստովանեց, որ Մայա քաղաքի բաժինջարյան փողոցում բարձակալած տանը կենցաղային հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ իր մոտ եղած դանակով ինքն է հարվածներ հասցրել 28-ամյա համագյուղացուն։ Ձեռնարկվում են միջոցառումներ անձագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության արաբկիրի բաժնում ահազանգը հնչեց գիշերը, ժամը 1:15-ին։ Մամիկոնյանց փողոցի շենքերից մեկի բնակիչը հայտնում էր, որ շքամուտքում աղմուկի ձայներ են լսվում։ Խնդրում էր, որ ոստիկան մոտենա։ Հնարավոր հետևանքները կանխելու մտադրությամբ արաբկիրի բաժնի օպերատիվ խումբը հնարավորինս արագ մեկնեց դեպքի վայր։ Միջադեպը հաջողությամբ կանխվեց, շենքի գիշերային անդորը վերականգնվեց։ Սակայն երբ ոստիկանները վիճողներից մեկին առաջնորդեցին տուն, հյուրասենյակի սեղանին շատ տեսանելի տեղում նկատեցին կանեփանման զանգված 5 ծխամուրջ։ Հետագա միջոցառումները զուգորդվեցին քնչական գործողություններով։ Հայտնաբերված դեղնականաչավուն զանգվածն ավելի քան 24 գրամ էր, կար նաև կանեփի սերմ 6 գրամից քիչ ավելի։ Թմրանյութ հապորինի պահելու եւ օգտագործելու հիմնավոր կասկածանքով 25-ամյա տանտերը ձերբակալվեց եւ ի վերջո ներկայացվեց արաբկիրի քնչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 13-ին ոստիկանության Մուշի բաժնի քրեական հետախույզները Գյումրու Բաղրամյան փողոցում ձերբակալելու բաժին են տեղափոխել օտարերկրացի 20-ամյամի երիտասարդի։ Նրա խոզարկությամբ հայտնաբերվել է կապույտ փոշենման զանգված։ Ըստ ձերբակալվածի հայտնաբերվածը մեֆիդրոն տեսակի թմրամիջոց է։ Նա ներկայացվել է տարածքային քնչական բաժին, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 13-ին ոստիկանության Կումայրիի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ տեղեկություններ ստացվեց։ Մտել էին Գյումրու Չարենցի փողոցի շենքերից մեկի բնակարան ու հեռախոս գողացել։ Բաժնի քրեական հետախույզների օպերատիվ աշխատանքի շնորհիվ հանցագործությունը արագ բացահայտվեց։ Իրավապահները նույն օրը հայուհու հրապարակում հայտնաբերեցին ու ձերբակալեցին Գյումրի քաղաքի 21-ամյա մի բնակչուհու։ Բաժնում նրա խոզարկությամբ հայտնաբերվեց հեռախոսը։ Նա ներկայացել է տարածքային քնչական վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Թմրամոլության և թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարում հերթական հաջողությունն են արցանագրել արտաշատի ոստիկանները։ Անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները ստացել էին տեղեկություն, որ արտաշատ քաղաքի 51-ամյա մի բնակիչ տանը պահում և օգտագործում է թմրանյութ։ Նրա հետ անցկացվել է զրույց։ Տղամարդը հայտնել է, որ տանը պահում է կանեփից պատրաստած թմրանյութ, նաև աճեցնում է կանեփ։ Արարատի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ։ 51-ամյա տղամարդու տանձնության ընթացքում նա ներկայացրեց դեղնականաչավուն զանգվածով տարբեր քաշերով փաթեթներ, իսկ ծաղկամանում և բակում աճող կանեպի թփերն արմատախիլ արվեցին։ Տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության արտաշատի բաժին, որտեղ էլ անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է նույն զանգվածով լցված կաթուցիչ։ Նշանակվել է փորձաքննություն, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 5-ին ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնում հաղորդում տվեց Գյումրեցի Միկին։ Նա հայտնեց, որ Շիրակացու փողոցում կորցրել է բանկային քարտը, որից կանխիկացրել են 160 000 դրամ։ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվեց քրեական վարույթ և բաժնի քրեական հետախույզներն անցան գործի։ Օրեր տևած բազմաբնույթ միջոցառումների արդյունքում ի վերջո պարզվեց, որ կնոջ քարտից գումարը կանխիկացրել է Սարագյուղի բնակիչ 29-ամյա մի երիտասարդ։ Ապրիլի 10-ին նա հարավիրվեց ոստիկանության բաժին և խոստովանեց, որ քարտը գտել ու գումարը կանխիկացրել է ինքը։ Ընդ որում կանխիկացրել է շատ հեշտ, քանի որ կինը թղթի վրա գրված կոդն անհեռատեսորեն կցել էր քարտին։ Բազմիցս զգուշացրել են, քարտի հետ չպահել գաղտնանիշը, և այս դեպքն էլ հերթական համոզիչ փաստարկն է, թե ինչու պետք է այդպես չվարվել։ Կումայրիի ոստիկանները ձեռնարկում են միջոցառումներ կնոջ քարտը հայտնաբերելու և գողոնը տուժածին վերադարձնելու ուղղությամբ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 57 դեպք, անցած մեկ օրում արձանագրվել է 11 պատահար, 16 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։